Ալիևի վրա կանչնշումներ նա փորձում է իր հակակայլերն անել։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի աշխատակազմը տեղեկություն է տարածել Ֆրանսիայի նախագահի եւ Բաքվի ղեկավար Իլհամ Ալիևի հեռախոսազրույցի մասին։ Ելիեսյան պալատի հաղորդագրության համաձայն Մակրոնն ու Ալիևը պայմանավորվել են գործակցել ռեգիոնալ կայունության համար, հենվելով Մինսկի խմբի համանախագահության աջակցության վրա։ Նշանակում է դա արդյոք, որ Ալիևը ընդունել է Մինսկի խմբի ձևաչափով վերականգնումը։ Քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի կարծիքով Ադրբեջանի, Ռուսաստանի եւ Թուրքիայի ցանկությունը զախողել Մինսկի խմբի գործունեությունը Արցախի կարգավիճակը որոշելու հարցում ըստեյության տապալված է։ Նոյեմբերին լրանում է Պուտին-Բայդեն հանդիպման ժամանակ սահմանված ժամկետը, երբ Ռուսաստանի Դաշնությունը պետք է ի դիրքորոշումը ԵԱՀԿ-ի եւ Հելսինկյան եզրափակիչ ակտի նկատմամբ կատարի եւ ըստ այդմ փոփոխություններ կլինեն նաեւ տարածաշրջանային քաղաքականության մեջ, այդ թվում նաեւ Արցախյան հարցում առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի կողմից ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատը վերականգնելու մասով հնարավոր խոչընդոտներին, Անդրեաս Ղուկասյանն ասաց. իհարկե դա հարդ գործընթաց չէ, ոչ Ադրբեջանը եւ ոչ էլ Թուրքիան չեն հրաժարվի իրենց կողմից առաջ բերվող պահանջներից։ Այսօր ըստեյության միջազգային հանրությունն ի դեմս Ֆրանսիայի ու ԱՄՆ-ի պահանջում է սահմանին տեղակայել միջազգային խաղաղարար ուժեր։ Հասկանալի է, որ ոչ Թուրքիա եւ ոչ էլ Ադրբեջանի համար դա հեշտ գործընթաց չէ, նույնը վերաբերում է նաեւ Ռուսաստանի Դաշնությանը։ Մեր զրուցակիցը կարծում է, որ Ֆրանսիայի եւ միջազգային հանրության ճնշումների արդյունքում է, որ փոխվեց Ադրբեջանի դիրքորոշումը, Ադրբեջանի եւ Թուրքիայի քաղաքականության փոփոխությունը, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի ճնշման արդյունք է Ռուսաստանի, Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա։ Արդյոք այդ ճնշումները հնարավոր պատժամիջոցների սահմանման տեսքով պետք է լինեին։ Հարցինի պատասխան Անդրեաս Ղուկասյանն արձագանքեց. Պատժամիջոցները այն գործիքներն են, որոնք որպես կանոն օգտագործվում են նման իրավիճակներում, երբ կա խնդիր պաշտպանել միջազգային իրավունքը, եւ բնականաբար այդ գործիքը հանդիսանում է ճնշման գլխավոր գործոնը, եզրափակեց նա։ Քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի կարծիքով միանշանակ է, որ Ադրբեջանի վրա կանչնշումներ Մակրոն Ալիև զրույցին հաջորդած Ադրբեջանի հայտարարությունները վկայում են, որ Բաքվում կա խիստ դժգոհություն Էրդողանի հետ Ալիևի խոսակցության ժամանակ նա բողոքել է Էրդողանին Հայաստանից, թե իբր Հայաստանը սադրանքներ է իրականացնում։ Դատելով այս ամենից, այո, Ֆրանսիայի կողմից բարձրաձայնվող կան որոշակի ճնշումներ, դրանք բարձրաձայնում է Ֆրանսիան, բայց այդ ճնշումը միայն Փարիզի կողմից չէ։ Այն նպատակ ունի Ադրբեջանին դուրս բերել լեգիտիմ Բեսպրիդելի ռեժիմից առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Մեհրաբյանի խոսքերով այժմ Ալիևը հասկանում է, թե ինչու են իր վրա ճնշում գործադրում ու չի ուզում դուրս գալ այդ ռեժիմից։ Նա էլ իր հակակայլերն է անում, երասխում նույնիսկ սկսել են կրակել։ Մեր պաշտպանության նախարարությունը հաղորդագրությամբ է հանդես գալիս այդ մասին, նշելով, որ հայկական կողմը կրկին ստիպված է հակառակորդի կրակը ճնշելու գործողություններ իրականացնել, եզրափակեց նա։ Հասանովի պահանջը հայկական զինուժի ատամը զգալուց հետո Ադրբեջանի պաշտպանության նախարար Հասանովը ընդլայնված խորհրդակցություն է ունեցել բանակի հրակազմի հետ, պահանջելով ընդգծված ուշադրությամբ հետևել պատրաստվածությանն ու մարտունակությանը։ Հասանովը ըստ պաշտոնական հաղորդագրության հորդորել է պատրաստ լինել հայկական կողմի սադրանքները կանխելուն։ Հասանովի այդ խորհրդակցությունն ու պաշտոնական հաղորդագրության ձևակերպումները թույլ են տալիս մտածել նվազագույնը երկու էական հանգամանքի մասին։ Նախ, հայկական կողմի ցանկացած սադրանք կանխելու պատրաստ լինելու մասին նրա հրահանգը չափազանց գոնություն պետք է թելադրի հայկական կողմին, հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով։ Հասանովի խորհրդակցությունն ու հրահանգը իրականում հենց հայկական կողմի համար պետք է լինի ցուցում պատրաստ լինել ադրբեջանական սադրանքների սահմանի ցանկացած կետում, որովհետև երբ ադրբեջանական կողմը խոսում է հայկական սադրանքի պատրաստ լինելու մասին, դա այլ բան չէ, քան հայկական կողմի դեմ սադրանքի պատրաստվելու հրաման, իսկ որ ադրբեջանն այդ կերպ է պատկերացնում Հայաստանին իր օրակարգը թելադրելը, այլևս որևէ մեկի համար գաղտնիք չէ։ Մյուս հանգամանքը, որ Հասանովի խորհրդակցության համատեքստում արժանի է ուշադրության, պահանջն է ադրբեջանական զինուժի մարտունակության առումով, թվում է, որ այսպես կոչված հաղթող զինուժում այդպիսի պահանջի անհրաժեշտություն չպետք է լիներ, առնվազն պահանջի ձևակերպման, սակայն ուշադրության է արժանի այն, որ Հասանովի լայն խորհրդակցությունը եւ հրահանգներն ու պահանջները հաջորդում են Գեղարքունիքի եւ Երասխի ուղղությամբ առաջ խաղացման ադրբեջանական փորձերին, որոնք փաստորեն հետպատերազմյան այս ամիսներին առաջին անգամ բախվել են հայկական պաշտպանական կոչ դիմադրության, չունենալով որևէ կերպ հաջողություն եւ տալով կորուստներ։ Ադրբեջանը սահմանային մարտերի փուլում կարող է մնալ մենակ, ռազմական հովանավոր Էրդողանը ներկայումս դեր զբաղված է իր կողմից միջինասիական հերանեկարով, մյուս կողմից հրդեհների խնդրով երկրի ներսում։ Միաժամանակ սահմանային մարտերի առումով Ադրբեջանը ունի որոշակի սահմանափակվածություն, նկատի ունենալով այն, որ մի քանի հարցում Բաքուն չի արժանանում Մոսկվայի դիմադրությանը։ Սակայն ավելի լայն մասշտաբի պարագայում Հայաստանի տարածքի առումով լռելը Ռուսաստանի Դաշնության համար կդառնա ուղղակի ճակատագրական։ Հետևաբար Ադրբեջանը չունի սահմանային մարտերի մասշտաբը շատ ընդլայնելու եւ այդ պիսով
իր ռազմատեխնիկական առավելությունը զգալիորեն գործի դնելու էական հնարավորություն, իսկ լոկալ առումով հայկական զինուժը կարծես թե աստիճանաբար վերականգնում է իր շարքերն ու մարտունակությունը, մեղմ ասած, խնդիրներ առաջացնելով Ադրբեջանի համար և հատկանշական է Գեղարքունիքի դեպքերից հետո Հասանովի լայն խորհրդակցությունը և մարտունակության պահանջը իր հրամանատարներին։ Այդ հանգամանքը, սակայն, դարձյալ հայկական կողմի համար ոչ թե հանգստանալու, այլ հակառակը դիմադրունակության, բանակի պատրաստվածության մակարդակը էլ ավելի բարձրացնելու, կազմակերպվածության և հագեցածության աստիճանը էլ ավելի բարձրացնելու և զգոնությունը մեծացնելու հիմք է։ Չի կարող լինել ոչ մի բավարարվածություն և զգոնության թուլացում, անելիքը չափազանց շատ է և պատերազմից հետո դիմադրունակության վերականգնման հարցում առաջին հաջողությունը չպետք է բերի պաթոսի հերթական ալիքի, այլ պարտադրի համար և լուրջ աշխատանքի շարունակության, որի վրա իհարկե պետք է կառուցվի նաև քաղաքական դիվանագիտական աշխատանքը։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, մինչ ելույթը սկսելը, ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր Խմբակցյանը, թե նախորդ և թե այս նստաշրջանում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնում իմ թեկնածությունը առաջադրելու համար։ Ինչպես հայտնի է, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովը օրենսդրական տեսակետից կանոնակարգում և պարլամենտական վերահսկողությունը իրականացնում այն պետական մարմինների գործունեության նկատմամբ, որոնք կազմում են ազգային անվտանգության ապահովման այսպես կոչված ուժային բլոկը, բանակը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, արտակարգ իրավիճակների նախարությունը։ Նոր իրականությունը, որի մեջ հայտնվել է մեր պետությունը, մեզանից պահանջում է ձևավորել նոր մոտեցումներ ազգային անվտանգության հարցերի վերաբերյալ, վերաիմաստավորել անցած 3 տարվա ժամանակահատվածում նախանշված և արդեն իսկ իրականացվող ռեֆորմները, շեշտելով անվտանգային բաղադրիչի ուժեղացման վրա։ Համոզված եմ, որ ազգային անվտանգության հարցերը պետք է դիտարկվեն որպես ժողովրդավար և զարգացած երկրի գործառույթ։ Անցած 3 տարիների ընթացքում հանձնաժողովի կողմից իրականացվել են աշխատանքներ ինչպես օրենսդրական ոլորտում, այնպես էլ կազմակերպչական, որոնք ուղղված են եղել հանձնաժողովի տեղի և դերի նորովի ընկալմանը և հաստատմանը, երկրի պարլամենտական կառավարման մոդելին անցնելու կապակցությամբ։ Բավական է նշել միայն ապրիլյան քննիչ հանձնաժողովի գործառույթների իրականացումը։ 1 տարվա ընթացքում ուսումնասիրվեց 3406 էջ նյութ, հրավիրվեցին 19 անձինք, որոշմեց և նախագահներ, և վարչապետ, և զորքերի հրամանատարներ, և պաշտպանության նախարարը, նույնպես խմբակցության ղեկավարը մասնակցեց այդ աշխատանքին։ Համապատասխան ընթացակարգեր անցնելուց հետո ապրիլյան քննիչ հանձնաժողովի զեկույցին կարող եք ծանոթանալ յուրաքանչյուրդ։ Միջազգային և ռեգիոնալ հասարակական կազմակերպությունները, կառավարական և ոչ կառավարական մարմինները, ապրիլյան քննիչ հանձնաժողովի գործառույթները դիտարկել են սեփական երկրի զինված ուժերի նկատմամբ խորհրդանական վերահսկողության իրականացման լավագույն փորձ։ Սակայն, կարծում եմ, որ այսօր երկրի անվտանգային միջավայրի արմատական փոփոխության պայմաններում ավելի կարևոր է խոսել ոչ թե արվացի կամ չարվացի մասին, այլ կենտրոնանալ երկրի նոր անվտանգային միջավայրի ստեղծման վերաբերյալ պատկերացումների վրա և նախանշել մեր անելիքները մոտակա կարճաժամկետ և միջնաժամկետ ժամանակահատվածներում։ Իր ապագա գործունեության ընթացքում հանձնաժողովը պետք է հիմնվի հետևյալ դրույթների և մոտեցումների վրա։ Նախ և առաջ, ինչպես նշեցի, ազգային անվտանգությունը պետք է դիտարկվի որպես ժողովրդավար և զարգացած հասարակության գործառույթ։ Երկիրը, որը չունի հարուստ բնական պաշարներ, որը մշտապես զբաղվում է տարբեր բնույթի սպառնալիքների, այդ թվում նաև տնտեսական շրջափակման, հարկադրված է մշտապես փոփոխվել, որպեսզի պահպանի արդյունավետ կառավարման և զարգացման հնարավորությունները։ Օգտագործելով թե ներքին և թե սփյուռքի ինտելեկտուալ պոտենցիալը, Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա գիտության և տեխնոլոգիաների ինկուբատոր։ Ուստի, անհրաժեշտ եմ համարում առաջնային ներդրումներ կատարել կրթության և տեխնոլոգիաների բնագավառների զարգացման մեջ։ 44-օրյա պատերազմից հետո Հանրապետության անվտանգային փոփոխված իրողությունների պայմաններում պաշտպանության ոլորտում անհրաժեշտ եմ համարում իրականացնել հետևյալը։
Karavarusian, Amvatangutyan Khorti Kartovarutyan, Azgayin Zhogovi Hamapatasxan Hanznazhogovi Nergarabatsyamb, Kazmel Masnagitakan Ashkhatankayin Khumb, Bazmakogmani Usumnasirel 2020 Thvakanin Entumbats, Hayastani Hanrapetutyan Azgayin Amvatangutyan Razmavarutyune, Yev Aracharkel Iravichakin Hamapatasxan Phophokhutyuner Yev Larratsumner. Միաժամանակ ռազմական դոկտրինի տեսակետից որպես հիմնական ռազմավարական նպատակ առաջարկում եմ դիտարկել տարածաշրջանային եւ միջազգային արդյունավետ համագործակցությունը որպես պատերազմի կանխման եւ զսպման միջոց։ Վերակառուցել զինված ուժերը մոտեցնելով այն գիտական ներուժ ունեցող անձնակազմի, տեխնիկայի եւ սպառազինության թվաքանակին ու հաստիքային կառուցվածքին։ Վերանայել զինված ուժերում կիրառման դրված մարտական փաստաթղթերը ու մարտական կանոնագրքերը ներառելով դրանցում ժամանակակից ռազմական գիտության ու ռազմարվեստի տեսության պահանջները։ Զինված ուժերը համալրել հաշվարկներով և գիտականորեն հիմնավորված ժամանակակից ռազմական տեխնիկայով ու սպառազինությամբ, ապահովելով զորատեսակների համաչափ զարգացումը։ Հաշվի առնելով այն, որ մեր նպատակը պրոֆեսիոնալ բանակի ստեղծումն է, պետք է ամբողջովին վերափոխել ռազմական կրթության և զինված ուժերի մարտական պատրաստության հիմունքները, անխտիր բոլոր աստիճանի և մակարդակի զինծառայողների ու ստորաբաժանումների ուսուցումը, շտաբների մարզումները, մարտական պատրաստության դասընթացները կազմակերպել և անցկացնել հատուկ ուսումնական կենտրոններում անկախ հրահանգիչների կողմից ավարտական քննություններով ու սերտիֆիկատների հանձնումով։